Երբ մեկ ամիս առաջ կրկին ասպարեզում հայտնվեց նախկին նախագահը ՀՀՇ-ի էլիտայի ուղեկցությամբ, շատերի մոտ հարց առաջացավ. Ինչի վրա է հույսը դրել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Միթե կարծում է, որ իր վերցրած թայմաութը, որ տևեց ամբողջ 10 տարի, բավարար ժամանակ էր, որպեսզի մարդիկ մոռանան իր կառավարման տարիները։ Առաջին իսկ կարճ հարցախույզը օպերայի հրապարակում ցույց տվեց, որ մեր հասարակությունը քաղաքական ամնեզիայով չի տարապում։ Շատ լավ եմ հիշում։ Շատ կներեք, ես ասեմ դայնային։ Ուրիշ ոչ մի բան չասենք, որ ներկա վիճակի ուզում են բերեն Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ուրիշ ոչ մի բան, միայն հիշի այդ ժողովուրդը, որ այն մութ ու տանջալի օրերը մենք ձմեռները անցկացրեցինք, մենք, մեր երեխաները, մեր թոռները, բա ոնց կարելի է այդպես մարդուն բերել նորից նախագահն ընտրել, ոնց կարելի է։ Պարզվեց, մեր համակալակացիները նույնիսկ բառացի հիշում են այն իմաստուն և օգտակար խորհուրդները, որ նախկին նախագահն առաջարկում էր գործազրկության և սովի մատնված մարդկանց։ Բարդ կարեք հարևաններից ապրեք, բարդ կարեցին տները ծախեցին, ստեղից գնացին, որովհետև արդեն հնարավորություն չունեին բարդքերը վերադարձնելու։ Ինչ ասեմ, հիմա ինչ կարա առաջարկի Լևոն Տեր-Պետրոսյանը, չեմ հասկանում, չգիտեմ։ Իդեպ նախկին նախագահի թևավոր արտահայտություններին կարելի է հանդիպել նաև հանրայինի հեռուստադիտողների բազմաթիվ նամակներում, որոնց նույնպես վրդովեցրել են նախկին նախագահի նոր հավակնությունները։ Մասնավորապես մեր նամակագիրներից Գրիգորյանը հիշատակում է հատկապես գործարանների և գյուղատնտեսության ենթակառուցվածքների թալանն ու փոշիացումը։ Մենք զերծ ենք մնում մեջ բերել մեր նամակագիրների առավել խիստ գնահատականները, սակայն դատելով նրանց խոսքերից, Տեր-Պետրոսյանն ու ՀՀՇ-ն այդ մարդկանց համար դարձել են ծաղկուն երկրի թալանի ու ավերման և մարդկանց հոգսերի նկատմամբ արհամարանքի սիմվոլը։ Տեր-Պետրոսյանի նախագահության ժամանակահատվածը առաջին հերթին իհարկե նույնացվում է էներգետիկ ճգնաժամի հետ, երբ ՀՀՇ-ի և անձամբ Տեր-Պետրոսյանի նախաձեռնությամբ ատոմակայանի փակումից հետո Հայաստանը հայտնվեց էներգետիկ սովի մեջ, այն դեպքում, երբ այդ տարիներին Հայաստանում արտադրվում էր այնքան հոսանք, որքան 90-ական թվականների վերջին։ Ոնց կարելի է, միայն որ մենք մեր ատոմային կայանով միայն կարայինք ապահովել մեզ էլեկտրոէներգիայով, տաքությունով, բերում են նորից Լևոնին։ Հնարավոր էր և լույս ունենայինք, և գազ ունենայինք, բայց չունեինք, ինչի, պատճառը այդ պիտի բացատրեն, ինչի, եթե կար, ինչի չունեինք, ճիշտ չեմ ասում։ Մեր քաղաքացիների հիշողության մեջ դեռ թարմ են նրանց տնտեսական ապաշնոր քաղաքականության տխուր հետևանքները։ Ինչ արեց, գիտես ինչ, այդքան գործարաններ ունեին, եթե նրանք լավ ղեկավար լինեին, գոնե ամեն մի շենքի վրա մի հատ պահակ կամ մի հատ դիրեկտոր պահակ չի մոռացվել նաև նրանց անցկացրած խայտառակ սեփականաշնորհումը, երբ կարճ ժամանակում վաուչերները կորցրին իրենց անվանական արժեքները, դրան կոպեկներով ձեռք բերեցին մի քանի տասնյակ մարդիկ, որոնք չնչին գներով սեփականաշնորհեցին պետության ունեցվածքի գրեթե 60-70%-ը։ Շատ չնչին մասով մեզ վաուչերները առաջարկեցին, հիմա անգործ ենք, փակվեց մեր ինստիտուտը, աշխատում ենք ինստիտուտում, սեփականաշնորհեցին և շատ չնչին մասով բաժանեցին, դա ոչ մի դեր չխաղաց։ Մեր զրուցակիցները հիշատակում էին նաև Տեր-Պետրոսյանական տնտեսագետ Հրանտ Բագրատյանի հանճարեղ գաղափարները, որն առաջարկում էր չմշակել հայկական խաղողը, ասելով, թե խաղողագործությունն անիմաստ է, ավելի լավ է չամիչ ներմուծել Իրանից և օգտագործել որպես կոնյակի արտադրության հումք։ Նույնիսկ նրանք, ովքեր գործ էին այսօրվա իշխանություններից, լսել անգամ չէին ուզում ՀՀՇ-ի և Տեր-Պետրոսյանի հնարավոր վերադարձի մասին։ Չեմ գտնում, որ ինչ-որ մի նոր բան կբերեն, մանավանդ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Սպասելիքներ չունեմ, չգիտեմ, ինչ-որ լավ բաններ չեմ սպասում։ Տաթևիկ Նալբանդյան, Կարեն Գրիգորյան, Հայլուր։